Մեծարգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, թույլ տվեք ներկայացնել 2019 թվականի պետական բյուջեում եւ կառավարության 2018 թվականի դեկտեմբերի 27-ի որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ քնչական կոմիտեին գումար հատկացնելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախագծով առաջարկվում է 2019 թվականի պետական բյուջեի պահուստային ֆոնդից կոմիտեին հատկացնել գումար։ Կառավարության համապատասխան որոշումներով վերջիններիս ամրացված Երևան քաղաքի Մալաթյա Սեբաստիա վարչական շրջանի քնչական բաժնի, Լոռու մարզային քնչական վարչության եւ Արատի մարզային քնչական վարչության ՎԴ-ի քնչական բաժնի վարչական շենքերի կապիտալ հիմնանորոգման եւ ընթացիկ նորոգման աշխատանքներ իրականացնելու համար։ Նպատակն է ապահովել վերոնշյալ տարածքներում կոմիտեի աշխատանքների բնականոն ընթացքը։ Մի փոքր մանրամասներ ներկայացնեմ։ Կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Մալաթյա Սեբաստիա վարչական շրջանի քնչական բաժնում առաջացած ոչ բարենպաստ աշխատանքային պայմանների պատճառով այս պահին անհրաժեշտություն կա պահուստային ֆոնդից կոմիտեին հատկացնել գումար վերոնշյալ շինարարական աշխատանքների եւ տեխնիկական հսկողության ծառայության ձեռքբերման համար։ Մասնավորապես 15,007,236 դրամ Մալաթյա Սեբաստիա վարչական շրջանի քնչական բաժնի վարչական շենքի կապիտալ հիմնանորոգման աշխատանքների իրականացման համար եւ 155,000 դրամ Մալաթյա Սեբաստիա վարչական շրջանի քնչական բաժնի վարչական շենքի կապիտալ հիմնանորոգման աշխատանքների որակի տեխնիկական հսկողության ծառայության համար։ Կոմիտեի Լոռու մարզային քնչական վարչությունն ու Արատի մարզային քնչական վարչության ՎԴ-ի քնչական բաժինը լինելով առանձին կառուցվածքային միավորներ, իրենց գործունեությունն իրականացնում են այլ գերատեսչություններին ամրացված վարչական շենքերի որոշակի հատվածում, որի պարագայում չի ապահովվում վերոնշյալ ստորաբաժանումների առջև դրված խնդիրների պատշաճ իրականացումը։ Նախատեսված չեն առանձին սենյակներ քնիչների համար, իսկ քնչական գործողությունների խորհրդապահությունը կամ կոնֆիդենցիալությունը ապահովելու նպատակով անհրաժեշտ է յուրաքանչյուր քնիչին հատկացնել առանձին աշխատասենյակ, ինչպես նաև առկա չեն հատուկ կահավորված սենյակներ անչափահասների հարցաքննության, իրեղեն ապացույցներ պահելու, արխիվացիայի համար, ճանաչման ներկայացնելու սենյակ եւ այլն։ Վերոնշյալ ստորաբաժանումների բնականոն գործունեությունն ապահովելու նպատակով կառավարության 2018 թվականի հունիսի 1-ի որոշմամբ քնչական կոմիտեի դեպարտամենտ պետական կառավարչական հիմնարկին են ամրացվել Լոռու մարզի Վանաձոր քաղաքի Ամիրյան 10 հասցեում գտնվող Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկա պետական փակ բաժնի տիրական ընկերության վարչական շենքը, հողամասը, ավտոտնակը, ծածկարանը, պարիսպը։ Իսկ կառավարության նույն թվականի հունիսի 28-ի 1 այլ որոշմամբ անշարժ գույքի կադաստրի կոմիտեի աշխատակազմին ամրացված ՎԴ քաղաքի Թումանյան 5 հասցեում գտնվող վարչական շենքը եւ հողամասը։ Նախագծի ընդունման արդյունքում Մեծարգո պարոն վարչապետ, կոմիտեին ամրացված վարչական շենքերում կիրականացվեն կապիտալ հիմնանորոգման եւ ընթացիկ նորոգման աշխատանքներ եւ արդյունքում կապահովվի վերոնշյալ տարածքներում կոմիտեի բնականոն աշխատանքները եւ միավորների կողմից իրենց առջեւ դրված խնդիրների իրականացումը։ Ուստի առաջարկում ենք ընդունել նախագիծը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարցեր, ելույթներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։